Երուսաղեմում տիրոջ հարության տաճարը ուսումնասիրող գիտնականները հրապարակել են նոր տվյալներ, որոնց համաձայն կառույցի համար գործածված կրաքարային շաղախի տարիքը համընկել է պատմական փաստերին։ Գիտականորեն ապացուցվել է, շաղախը թվագրվում է մեր թվարկության 4-րդ դար, մոտավորապես 345 թվական։ 4-րդ դարասկզբին են հռոմեացիները հայտնաբերել Սուրբ Դամբարանը և կառուցել առաջին մատուռը։ Սա տիրոջ գերեզմանի առաջին գիտական ուսումնասիրությունն է։ Այն իրագործվել է տաճարի մեծածավալ նորոգության ժամանակ։ Քրիստոնյա աշխարհի մեծագույն սրբության նորոգության ընդհանուր ծախսը կազմել է 3.5 միլիոն եվրո, որը հավասարապես հոգացել են Սուրբ Հարության տաճարի 3 պաշտոնական իրավատերերը՝ հայ առաքելական, հույն ուղափար և հռոմի կաթոլիկ եկեղեցիները։ Հայոց եկեղեցու մասնաբաժինը 1 միլիոն եվրոն Երուսաղեմի պատրիարքարանին փոխանցել է Մայրաթոր Սուրբ Էջմիածինը։ Անցյալ շաբաթ Ամստերդամում հայ առաքելական համայնքը նշեց Սուրբ Հոգի եկեղեցու կառուցման 303-ամյակը։ Տոնական պատարագը հանդիսապետել է Ռումինիայի հայոց թեմի առաջնորդ Տաթև եպիսկոպոս Հակոբյանը։ Պատարագի ընթացքում կատարվել է նաև երկու սրբապատկերի օրհնության և օծման կարգ։ Պատարագից հետո հանդիսությունների սրահում բաժանվել է օրհնված մատաղ։ Ցերեկույթի ընթացքում ելույթ են ունեցել Սուրբ Գրիգոր Նարեկացի Կիրակնորյա դպրոցի սաները, ուսուցիչները, Անի Պարային համույթը։ Բարեգործական միջոցառման ընթացքում հավաքված հասույթը գալիք տարում կիրառվելու է Կիրակնորյա դպրոցի և երիտասարդ սերնդի համար նախատեսված ծրագրեր ու միջոցառումներ իրականացնելու համար։ Դեկտեմբերի 2-ին շվեդական Մալմյո քաղաքի հայ առաքելական եկեղեցական համայնքում պատարագի ընթացքում տեղի է ունեցել շքանշանի հանձնման արարողություն։ Շվեդիայի հայ համայնքին ու հայ եկեղեցուն մատուցած ծառայությունների ու վաստակի բարձր գնահատանքով հայաստանյաց առաքելական Սուրբ Եկեղեցու Սուրբ Ներսես Շնորհալի պատվո բարձր շքանշանը շնորվել բարերար Գրեգ Տինգիզյանին։ Ընթերցվել է բարերարին ուղված հայրապետական կոնդակը, որում ամենայն հայոց հովվապետը գնահատում է բարերարի նպաստը եկեղեցու առաքելության գործում և իր օրհնությունը հղում։ Արարողությանը ներկա են եղել Շվեդիայի և Դանիայի տարբեր քաղաքներից ժամանած հայեր, Մալմյոյի համայնքի հավատացյալներ, ծխական խորհրդի անդամներ։ Եվրոպայում մուսուլման բնակչության թիվն աճում է, սակայն մեծամասնություն չի դառնա։ Այսպիսի հայտարարություններով է հանդես եկել ամերիկյան սոցիոլոգիական կազմակերպություններից մեկը։ Ըստ հետազոտությունների, եթե անգամ դաթարի ներգաղթյալների և փախստականների հոսքը դեպի Եվրոպա, այստեղ առաջիկա 3 տասնամյակում մուսուլմանների թիվը կշարունակի աճել։ Կենտրոնի 2016 թվականի տվյալներով մուսուլմանները կազմում են Եվրամիության 28 երկրի, Նորվեգիայի և Շվեյցարիայի բնակչության 5%-ը, Միացյալ Նահանգներում 1%-ը։ Հաշվարկելով ներգաղթյալների նոր հոսքերի հավանականությունը և ծնելիության վիճակագրությունը, հետազոտական կենտրոնը ենթադրում է առաջիկա տասնամյակներում մուսուլման բնակչության թիվը կաճի 2-3 անգամ։ Սա պայմանավորված է այն բանով, որ ներգաղթող մուսուլման բնակչությունն ավելի երիտասարդ է բնիկ եվրոպացիներից, և այդ ընտանիքներում ծնվում են ավելի շատ երեխաներ։ Բրիտանիայի ազգային գրադարանը թվայնացրել և ազատ օգտվելու իրավունքով գրադարանի կայքեջում տեղադրել է շուրջ 1300 հրեական ձեռագրեր, այդ թվում Թալմուդի հնագույն գալարներ, աստվածաբանական ու գիտական տրակտատներ։ Ձեռագրական հավաքածուն ներկայացված է երկու լեզվով՝ եբրայերեն և անգլերեն։ Սա բրիտանական գրադարանի արխիվում պահվող հրեական ձեռագրերի շուրջ կեսն է։ Թվայնացման աշխատանքները շարունակվում են։ Հերմինե Հակոբյան, Եկեղեցական Կյանք։